Միացյալ Նահանգների երկնքում արդեն մի քանի օր պտտվում է 3 ավտոբուսի մեծության այս օդապարիկը։ Մարդիկ տեսանկարահանում էին այն, բայց այդպես էլ չէին հասկանում, թե որտեղից է հայտնվել ու ինչ է իրենից ներկայացնում։ Այս հարցերին պատասխանեց Պենտագոնն ու ասաց ամենաանսպասելին. «Երկնքում չինական հետախուզական օդապարիկ է»։ Միացյալ Նահանգները վստահ է, որ օդապարիկը պատկանում է Չինաստանին, ցամաքում գտնվող մարդկանց համար այն վտանգավոր չէ։ Մեր գնահատմամբ այս գունդը սահմանափակ հավելյալ արժեք ունի հետախուզական տվյալների հավաքման առումով։ Այնուամենայնիվ, մենք ամեն ինչ անում ենք, որ թույլ չտանք օտարերկրյա հետախուզությանը գաղտնի տեղեկություններ հավաքել։ Made in China մեղադրանքներին արձագանքել է պաշտոնական Պեկինը։ Կոչ են արել չուրջացնել իրավիճակը և սպասել միջադեպի բոլոր փաստերի հստակեցմանը։ Ուզում եմ շեշտել, որ քանի դեռ փաստերը հայտնի չեն, շահարկումներն ու շփոթությունները կարգավորման ճիշտ ճանապարհը չեն։ Նախագահ Բայդենն առաջարկել է խոցել օդապարիկը, Պենտագոնը առարկել է։ Նման մեծության օբյեկտը խոցելը կարող է վտանգավոր լինել բնակչության համար։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։